ինֆորմացիա էր պատտվում, որ գունագեղ շոուի դրոնների 10 րոպե վարձակալության համար 110,000 դոլար է ծախսվել։ Ինչքան է ծախսվել մոտավոր հաշվարկներով արդեն համերգի միջոցառումը վերջացել է։ Դուք ունեք հաշվարկներ։ Մենք ունենք հաշվարկներ, դեռ չենք դրամատրում։ Կառավարությունը մասնակցել է միջոցառման կազմակերպման ծախսին։ Դրանից չեմ ուզում պատասխանել։ Միանգամ այդ միասքանչ միջոցառումից հետո սահմանափակվեց, հետո դուք ելի մանիպուլատիվ չորացեք։ Չէ, բայց հետաքրքրում է, եթե կառավարության կողմից է դրամատրվել այդ գումարը, հասարակ քաղաքացիների իրավունք ունեն բանալու։ Ես ես գրավոր հարցում եմ ուղարկել, դուք հրապարակային գործունեություն եք։ Գրավոր հարցում եմ, եթե պետք է կարող եք պատասխանել։ Հարմարության հարց չի, ուղղակի պետք է բաց թափանցիկ աշխատել, մեծ հետաքրքիր է, հա։ Մենք շատ բաց թափանցիկ ենք, հավանաբար հրապարակ տեսանելի ենք աշխատում, եթե ճիշտ մամբոսանը։ Իսկ ծախսերի մասին ինֆորմացիա։ Ժամը մենակրումա, այնենք բաներ, որ ուղղակի Հայինը արից չի։ Պարոն Ամաքյան, ծախսերի մասին ինֆորմացիա որտեղ կարող ենք տեսնել։ Ես ամենը չզանգեք։ Որտեղ կարող ենք տեսնել ծախսերի մասին ինֆորմացիա։